Այսօր մենք նախորդ հանձնարարականներին չենք անդրադառնա, մենք ունենք մոտավորապես 20 edge կուտակված հանձնարարականներ, որոնք պետք է ֆիլտրենք եւ որոշենք, թե որոնք են ակտուալ, որոնք են արդեն ժամկետանց եւ ակտուալությունը կորցրած։ Այսօր կխնդրեմ մեր մի քանի գործընկերներին զեկույցներով հանդես գալ տարվող աշխատանքների վերաբերյալ եւ կսկսենք կոմունալ տնտեսության վարչությունից, պարոն Կարոյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ավինյան։ Կոմունալ վարչության գործառույթների շրջանակում ես նախ ձեր թույլտվությամբ սկսեմ վերելակներից։ Մեզ թվով 100 վերելակի մրցույթը արդեն իսկ կայացել է։ Հիմա մրցույթը գտնվում է գնահատման փուլում, ավարտը 01/04/2023 թվական։ 400 վերելակի ձեռքբերման մրցույթի շրջանակում մասնակիցների քանակը եղել են 1, հիմա հայտը գտնվում է գնահատման ընթացքի մեջ է գտնվում։ Ինչպես նաև 200 վերելակների մրցույթն արդեն կայացել, մասնակիցների քանակը 3, հայտը նույնպես գտնվում է գնահատման ընթացքի մեջ։ Նաև երթով 2 վերելակի մրցույթ էինք մենք հայտարել, որը նախատեսված էր թիվ 12 պոլիկլինիկայի համար։ Այս պայությամբ մասնակիցների քանակը 4-ն են, հայտերը նույնպես գտնվում են գնահատման փուլի մեջ։ Նաև տեղեկացնեմ, որ մրցույթներ ունենք հայտարված, 2 մրցույթ, ընդհանուր թվով 21 հասցեներում, որպեսզի շինարական աշխատանքներ իրականացվեն, իամեջ ներառումը համ հեղատար համակարգի կառուցում, համ գոյուղատար համակարգի կառուցում եւ վերակառուցում, ինչպես նաեւ համապատասխան դիտավորերի ապահովումը։ Եվ լրացուցիչ նաև 19 նախագիծ է պատվիրված, նախագծը նախաշվարգային փաստաթղթերի կազման համար մրցույթը հայտարարված։ Այս պայմանով նաև ընթացքի մեջ է գտնվում Դավար ՍՊ-ի հետ կնքված պայմանագրի շրջանակում գետար և ողջաբերդ գետերի մաքրման աշխատանքներ են արդեն սկսվել։ Այս պայմանով 2 վարչական շրջանում աշխատանքներ տեղի են ունենում, մեկը Ավան վարչական շրջանում Աճարյան փողոցի հարակից հատվածում համակրման աշխատանք իրականացում, երկրորդը Երևանի վարչական շրջանում Դավիթ Բեկի փողոցին հարակից հատվածում նույնպես համակրման աշխատանքներ են իրականացում։ Ակնկալվում է, որ ապրիլի 15-ին մենք ամբողջությամբ այդ աշխատանքները արդեն ավարտենք առաջի փուլով, հետագա եթե անհրաժեշտություն լինի, նույնպես կապալառում կրկնակի համակրման աշխատանքները հետագա էլի կիրականացնի։ Ձեր թույլտվությամբ նաև, եթե դեմչեք, սահակի լուսաբանման անհրաժեշտություն ունի, որպեսզի մեր բնակիչները տեղեկանան, ինչպես նաև փորձենք իրանց լրացուցիչ անգամ հորդորենք, որպեսզի այդ հատվածները չկեղտոտեն կենցաղային եւ այլախ մեջը չնետեն։ Ես կարծում եմ, միայն հորդորներով մենք խնդիրը չենք լուծի, իհարկե դա շատ կարևոր հատված է, բայց այնուամենայնիվ մենք որոշակի մեխանիզմներ արդեն իսկ հնարկել ենք, որպեսզի նմանատիպ խնդիրներից զերծ մնանք։ Ես նաև ի շարունակություն ձեր ասվածի ավելի մի քիչ մեծ խնդրի մասին խոսենք, պարոն Արեյան։ Մենք նախկինում քննարկել էինք Կորեայի ձորում շինախմբի թափման հետ կապված աշխատանքները, գրություն էին գրել ոստիկանություն, որին շատ արագ արձագանք էր եղել, բայց ես հիմա նորից ահազանգեր եմ ստանում, որ այդ պրոցեսը շարունակվում է եւ ամբողջապես չի դադարել։ Խնդրեմ երկու բառով ներկայացնեք։ Հա, Պարոն Ավինյան, ձեր նամակից հետո ոստիկանությունը, պարեկային ծառայությունը շատ արագ արձագանքեցին, կայացել է խորհրդակցություն այստեղ, աշխատանքների կազմակերպման սխեման քննարկվել է վարչական շրջանների ղեկավարների հետ, առաջի ամսում տրվեց լայն թափ այդ աշխատանքներին, լավագույնս աշխատել է այս ընթացքում հասարակական կարգի պահպանության ծառայությունը, բավականին թերի է եղել գազքի մասնակցությունն ու աշխատանքը այս ոլորտում, երբ որ ամենակարևոր ֆունկցիան դրված էր, պարոն Ավինյան, շինարարական թույլտվություններում նշված է, որտեղ պետք է կառուցապատողը տեղափոխի շինախմբը։ Սա պարտադիր պայման է եղել և պարոն Սեդուանի կողմից է դա պահպանվում և պարոն Մաչյանի։ Սակայն այս օղակի թույլ վերահսկողության պարագայում կառուցապատողները չվերեցին այդպիսի զգաստություն, ինչպես եղավ հասարակական կարգի ծառայության շատ ակտիվ գործունեության ընթացքում։
Վարչական շրջանների ղեկավարների հետ պայմանավորվել ենք, որ պետք է իրականացնեմ պարբերաբար հերթապահություն և ռեյդ, նախորդ շաբաթին կսեմ այցելել այդ աղբավայրերը, բավականին թուլացրել են աշխատանքը վարչականների ղեկավարները, սկսել են մարդիկ առիթից օգտվել։ Ինչ մնում է Սիլիկյան թաղամասում աղբի տեղադրման աշխատանքներին, ամեն ինչ կազմակերպված է, պարոն փոխքաղաքապետ, բոլոր պայմանները ստեղծված են, երթուղին պարեկային ծառայության հետ հաստատված ցուցանակներով, խնդրեի ձեր հանձնարարականը, այնինչ եղավ առաջին ամսում, նույն ակտիվությամբ վարչական շրջանների ղեկավարները վերականգնեն աշխատանքը։ Մեր բոլոր ահազանգերին պարեկային ծառայությունը արձագանքում է, գալիս են և աջակցում են։ Եվ մեկ անգամ ուզում եմ բերել այն օրինակը, որ մենք իրավունք ունենք վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով, այդ պատիժը սահմանել կառուցապատողների նկատմամբ, անթակույց պիտի ասեմ, պարոն Ավինյան, որ շատ տխուր է, երբ որ խախտողների մի մասը լայն ծավալի կառուցապատողներ են, որոնք չեն պահպանում շինթույլտվության պահանջները։ Այստեղ մեր երկու կառույցի խիստ հսկողությունն է պետք, խնդրեի ձեր հանձնարարականը։ Մեր կողմից ամեն ինչ կարվի եւս մեկ անգամ վերահսկելու աշխատանքը, դուք մեկ անգամ քննարկման ժամանակ ասել եք, որ միանգամյա լուծումներ պետք չեն, հարկավոր է սպառիչ վերջ դնել այս երևույթին, կարծում եմ պետք է գնանք այդ ճանապարհով եւ պատրաստենք ամեն ինչ անելու։